հայտնաբերվեց նոր քարեդարի բնակատեղի։ Սիլիկյան թաղամասում հայտնաբերվածը զբաղեցնում է առնվազն 1 հեկտար տարածք։ Քարե ճարտարապետություն է հիմնել մեզնից 15-ից 10,000 տարի առաջ։ Հացազգիների մշակման հայրենիքը դա Հայաստանն է։ Հայտնաբերվեց նաև մի ծովային խեցի, ծով Երևանում չի եղել։ Երևանում, Երևանի տարածքում, ես հիշում եմ, երբ մենք խոսում էինք, որ Շենգավիթը դա հնագույն քաղաք է, եւ երբեմն խոսքը գնում էր, թե եթե մենք ունենք Շենգավիթ, ապա ինչու ենք բևեռվել Էրեբունիի վրա։ Մենք ամեն ինչ ունենք։ Պատմական բոլոր շրջափուլերում ունենք բացառիկ երևույթներ։ Բայց այն, ինչ հայտնաբերվեց, բացահայտվեց ընդամենը մեկ ամիս առաջ, վեր է նույնիսկ ամենահամարձակ պատկերացումներից։ Եվ ահա, պատկերացրեք, ակադեմիական ծրագրի շրջանակում, երբ մեզ հնարավորություն տրվեց այդ տարածքը ուսումնասիրել, մենք հայտնաբերեցինք այս ժամանակաշրջանի բնակատեղի, որը ցույց է տալիս, որ մարդը այստեղ ապրել է, այն էլ քարե ճարտարապետություն է հիմնել մեզնից 15-ից 10,000 տարի առաջ։